որ սպասելի էր, որ միշտ որ փուլում քաղաքական եւ համակարգում դերակատարություն ունեցող անձը այսպես առաջարկներով հանդես կգա եւ կփոխի իր մոտեցումները շատ հարցեր վերաբերյալ օրինակ Նախասեն որ մեզ համար շատ հարազատ այդ գաղափարը որ Հայաստանին պետք են համակարգային փոփոխություններ, որոնք հիմնականում պետք է կապված լինեն կառավարման մոդելի հետ սահմանադրության եւ երկրորդը, որը նույնպես առանցքային թեմա է, դա արդարացան համակարգի անկախության երաշխիքների ստեղծումը, որովհետեւ ես լիովին կիսում եմ այն մոտեցումը, որ դատավորները, քննչական մարմինները, չգիտեմ, ինչու՞ չէ կատարողական համակարգը պետք է զերծ լինեն քաղաքական եւ գլխավորապես իշխանության ճնշումներից։ Այդ առումով ինչպես է այսօրվա վիճակը գնահատում։ Ահա որ։ Եվ ես կարծում եմ այսքան վատ երբեք չի եղել։ Այսինքն եթե անգամ մենք շատ լուրջ ռեպրեսիաների ենք ենթարկվել, մեր դեմ ինչ ասես կիրառվել է 5000 ձերբակալված մարդ ենք ունեցել, հարյուրավոր քաղբանտարկյալներ, չգիտեմ, անարդար դատավճիռներ եւ այլն եւ այլն, բայց երբեք չի եղել, որ պետության ղեկավարը վեր կենա ու ըստ էության ասի օրենքը ես ասենք այն ինչ որ կատարվում է օրինակի համար հայ առաքելական ցույց եկեղեցու նկատմամբ այս ոտնձգությունները երբ որ մարդկանց բացարձակապես անհիմն տանում են բանտեր, երբ որ ակնհայտ օրինակի համար որ վեհապարին հրաժարականի ինչ ասեմ դրթելու նպատակով ուղղակի գործ են սարքում իր շրջապատի վրա եւ փորձում են իր ճնշումներ գործադրել, երբ որ ասենք տերը, օրինական տերը եկեղեցու գալիս է կադաստրի քրտով ասում որ հովանավանքը մեր սեփականությունն է եւ ինչ որ մարդիկ ներխուժել են, որոնք կարգալույծ են, իրավունք չունեն եւ այլն, եւ ոստիկանությունը կանգնում է ոչ թե օրինական սեփականատիրոջ թիկունքին, այլ կանգնում է օրինակ խախտի տվյալ դեպքում վարչապետի թիկունքին։ Սա միշտ է։ Այսինքն այսպես իսկապես որ երբ որ պետության ղեկավարը դուրս գա ու արդեն հանրայնորեն բացահայտ ասի որ օրենքը գործում է ուղիղ այնպես ինչպես ես ուզում եմ որ այդ օրենքը գործի, այդպես բան չի եղել։ Տակից ինչ-որ բաներ արել են, եղել է, չգիտեմ, այդ հեռախոսային իրավունքը, հազար մի բան բնականաբար եղել են խախտումներ, բայց ամեն ինչը եղել է, ասենք, թաքուն եւ sense ասեմ այդպիսի մեթոդներ են, որոնք անտեսանելի են։ Հիմա բացահայտ մարդիկ խախտում են իրավունքը։ Այս ամեն ինչը ցույց է տալիս, որ իսկապես ամենակարևոր խնդիրներից մեկը այսօր Հայաստանի ժողովրդավարական ազատությունների, քաղաքացիական ազատությունների, չգիտեմ, մեր սահմանադրական ազատությունների վրա մի հատ աննախադեպ գրող է դնում եւ պետք է այս ամեն ինչի դեմը առնել։ Բնականաբար մենք տեսնում ենք, որ հարցը միայն Փաշինյանի հեռացման չի, որ անպայման պետք է լինի, մենակ նա հեռացման մեջ չի, այլ նաև համակարգային փոփոխությունների մեջ է, որը պետք է, ասենք, բացառեն նման բաները։ Օրինակ, եթե այս բանը իրագործվի, կամ դրա ավելի լավ մոդիֆիկացված վարիանտները, ասենք, ես բանը բացարձակապես չի բացառի, որ այսօր նա անկախ քննիչ կկարողանա գնալ ուղղակի արդեն բանի կալանավորման օրդերով գնալ Դանի Փաշինյանի մոտ։ Դրանք հանգիստ տարակ գնալ մեկը Փաշինյանի ձերբակալել է ամեն ինչի համար։ Բայց օրինակ նախկին գլխավոր դատախազը, որը նաև այսօրվա բանախոսներից մեկն էր, ասում էր, եթե օրինակ ԱԱԾ տնօրենը ինձ տար այդ հնարավորությունը, ես գնայի եւ միջնորդություն կներկայացնեի Նիկոլ Փաշինյանին։ Ես թվում է դուք մի քիչ երևի ճիշտ չեք արտադրում այդ բառերը, որովհետև ինչքան հասկացա, խոսքը նրա մասին է, որ եթե ինչ-որ վարույթ լիներ, որովհետև եթե իմ հասկացածով ինչ-որ գործ է, ինչ-որ մի հանցակազմ կար, որի մեջ
մեղադրվում էր Փաշինյանը եւ այդ հանցակազմը գտնվում այդ հանցակազմի մասին տեղեկությունը գտնվում են ԱԱԾ-ում։ Ինչ ասում է թե ԱԱԾ-ն ներկայացնում է հանցակազմի մասին տեղեկությունը բարոյ հարցի։ Ես այդպես եմ հասկացել, չգիտեմ, ու ես ոչ էլ ուզում եմ դատավոր լինեմ այդ հարցում, որովհետեւ ես չգիտեմ իրականության մեջ ինչ ա եղել։ Ես ընդհանրապես ասում եմ, որ այո, մեզ օդի պես պետք են նոր համակարգային մեխանիզմներ, որոնք թույլ կտան հանցագործ վարչապետին կալանավոր քրեական հետապնդման ենթարկել։ Պարոն Զուրաբյան, երեք Սերժ Սարգսյանի հայտնի այս հարցազրույցից հետո դարձյալ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ղեկավարն ու նրա թիմակիցներն են ակտիվացել։ Ամեն դեպքում ես կցանկանամ մեջբերել Փաշինյանի մի շարք դիտարկումներից մի քանիսը վստահեցրել է այս համատեքստում, որ սահմանազատման արդյունքում մենք պետք է վերադարձնենք Արցվաշենը եւ Հայաստանի Հանրապետության մյուս օկուպացված ինքնիշխան տարածքները։ Այս տեսլական օբյեկտիվ չէ Փաշինյանի, արդարացի չէ եւ պետք չէ սպասել արդյոք, որ սահմանագծման ու սահմանազատման գործընթացը կտա դրական արդյունքներ Հայաստանի Հանրապետության։ Նախ ասեմ, ես շատ վտանգավոր եմ համարում, որ Փաշինյանը սկսել է խոսել Արցվաշենի վերադարձի մասին։ Ասեմ ինչու։ Դա նշանակում է մի բան, որ ինքը պատրաստվում է եւ նրանից արդեն պահանջում են, որ ինքը վերադարձնի այն 3 անկլավները Քարքին, հայտնի որ Տիգրանաշերտը, Տիգրանակերտն է եւ Տիգրանաշենն է, եւ բանի Տավուշի շրջանի անկլավները, որ վերադարձնի Ադրբեջանը։ Հիմա գիտեք, դա շատ վտանգավոր զարգացում է ու հերթական անգամ ցույց տալիս Ադրբեջանի դիկտատը Հայաստանի նկատմամբ, որովհետեւ այսօր մի լուծում կա, կամ մենք պիտի փոխանակենք այդ տարածքները, որովհետեւ ասենք այդ ադրբեջանական անկլավները մեր շատ կարևոր ստրատեգիական ճանապարհների վրա են դրված ու պարզվելու է, որ մեր շատ կարևոր ստրատեգիական ճանապարհները անցնելու են Ադրբեջանի տարածքային բանի տակ, վերահսկողության տակ, որը ես կարծում եմ շատ վտանգավոր բան է։ Արցախը այդ առումով ոչ մի խնդրեմ չի ներկայացնում Ադրբեջանի համար, որովհետև ինքը մի հատ sense կտրված, մի հատ կղզյակ է, որը ստրատեգիական որևէ ճանապարհ կամ խնդիր չի բարդացնում Ադրբեջանի համար, հետևաբար այս անվստահության պայմաններում, այս կոնֆլիկտայնության պայմաններում, որ մենք այսօր ունենք, եթե մենք գնանք նման փոխանակման, դա էապես խփելու է Հայաստանի անվտանգությանը ու ստրատեգիական շահերին։ Դրա համար այսօր ես տեսնում եմ 2 լուծում հնարավոր։ Մեկ լուծում է դա փոխանակել, ուղղակի փոխանակել անկլավները։ Անկլավներից այնտեղ այդ անկլավների տարածքային գումարը մոտավորապես նույնն է 38-ից 42 քառակուսի կիլոմետրի մասին է խոսքը գնում։ Ընդ կամ պետք է դա փոխանակել կամ այդ հարցը հետաձգել շատ երկարաժամկետ առումով եւ զբաղվել Հայաստանի ու Ադրբեջանի միջև վստահության կառուցման միջոցառումներով եւ արդեն միգուցե չգիտեմ տասնամյակներ հետո մենք կարող ենք անդրադառնալ այդ հարցին կամ ավելի շուտ, եթե մենք համարենք, որ արդեն վստահությունը լիակատար կառուցված է, մենք որևէ խնդիր չունենք, արդեն կարող ենք ապրել այդ նոր բանում, այսինքն կամ հետաձգել կամ փոխանակել։ Սա է լուծումը, այն ինչ որ առաջարկում է Փաշինյանը հերթական հարված է Հայաստանի անվտանգությանը։ Ադրբեջանը ինչ պահանջներ նոր կարող է առաջարկել, մասնավորապես Տիգրանաշենի եւ Արցվաշենի մասը, որտեղ իրենք երկու պարագայում էլ, այսպես ասած, շահեկան դիրքերում են, մեծ ձեռք է տալիս փոխանակում Արցվաշենի Տիգրանաշենի։ Ադրբեջանը այս պարագայում ինչ նոր պահանջներ կարող է առաջարկել Հայաստանին, որպեսզի նաեւ այդտեղ իրենք շահեկան դիրքերում լինեն։ Իրենք արդեն հայտնում են շահեկան դիրքերում, եթե ընդհանրապես պահանջում են այդ անկլավների անկլավների նկատմամբ տարածքային ինքնիշխանության վերականգնումը։ Արդեն հայտնում են շատ, ես արդեն նկարագրեցի դա։ Ինչքան վատ վիճակի մեջ եք մենք հայտնվում, եթե դա լինի այս կոնֆլիկտայնության պայմաններում։ Առավել ևս, որ դուք էլ հարցրեցիք, սահմանազատումը դեռ ավարտված չի։
Այսինքն մենք տեսնում ենք, որ շարունակվում է նույն բանը, ճնշումներ, զիջումներ, տերոր, ել չենք ասում, որ սահմանությունը պետք է փոխենք, ել չենք ասում, որ մեր գերիները ու զինվորները միջև հիմա բանտերում են, տանջվում, ել չենք ասում, որ բանը լուծված չեն ճանապարհների բացման խնդիրները, միջև հիմա ինչ-որ մի հատ գնաց թույլատվել գա Ալիևը, հետո այդտեղով մեր ճանապարհները գործում են, բացված են, դեբլոկադա կատարվել, բացարձակապես հայ-թուրքական սահմանը ոնց որ փակ է տեսել, փակա, հայ-ադրբեջանական ճանապարհները ոնց որ փակ են տեսել, փակ են, բացի մի հատ գնալ գալուց, հասկանում եք, ել չեմ ասում, որ հիմա արդեն նորից մեր գլխին ասես մարմնավորվում է մի նոր պահանջի կատարում, որը ոնց որ առանցքային է դառնում, դա 300,000 ադրբեջանցիների վերադարձը Հայաստան։ Դրա մասին Ալիևը խոսում է ամեն օր։ Քրեական պատգամավորներն էլ չեն բացառում, որ հնարավոր է գա մի շրջան, որ ադրբեջանցիները կան Հայաստանում ապրելու, հայերը գնան Ադրբեջանում ապրելու։ Շատ լավ, ես նորից եմ ասում, դա հնարավոր է երկարաժամկետ հեռանկարում, երբ որ մեր պետությունը գա այն եզրակացության, որ Ադրբեջանը այլևս չունի ագրեսիվ պլաններ Հայաստանի պետականության նկատմամբ, երբ որ Ադրբեջանում մենք կեզրակացնենք, որ Ադրբեջանում այլևս իսպառ վերածվել է համակարգային հայատյացությունը, որը այսօր ուղղակի բանա, ինչ ասեմ, Ադրբեջանի բնորոշիչ հատկանիշն է դառել համակարգային հայատյացությունը։ Այդ պայմաններում գնալ նման քայլերի դա նշանակում է դու ուղղակի կատարում ես Ադրբեջանի ծրագիրը հայոց պետականության ոչնչացման եւ ժողովրդագրական իրավիճակի փոփոխման եւ այլն եւ այլն։ Մեզ այսօր պետք է խաղաղություն, գումարած երկարաժամկետ մի շրջան Ադրբեջանի հետ հարաբերությունների կառուցման, չգիտեմ, վստահության կառուցման, որից հետո կարելի է փոխադարձ ինքերի վրա քննարկել նաև բնակչության վերադարձի խնդիրը։ Իդեպ Նիկոլ Փաշինյանը այսօրվա իր բազմատեսակ հրապարակումներից զատ նաև անդրադարձել էր կրկին բանավեճի թեմային, նշելով, որ լավ բանավեճի չեք գալիս, եկեք ձեզ տանեմ ցույց տամ, թե ինչին տեխնիկա են գնել, սահմանների ամրաշինական աշխատանքներին ծանոթացնելու նախկին 3 նախագահներին։ Այդ մեզ լավ վերաբերում։ Մենք կարանք այնպես խումբ կազմենք, հա, գնանք նայենք ինչ են իրանք բանարել, հա։ Շատ լավ առաջարկա, մտածենք, ինչու՞ չէ։ Բայց մի բան արդեն մեր աչքի առաջա, թե ոնց էր այն մետալալոմը առել, այս 30 SM-ները, մետալալոմ, որովհետև ոչ հրթիռներ ուներ, ոչ օդաչուներ ուներ այդ կվալիֆիկացիայի, ոչ ուներ սպասարկման, այդ փաթեթը չէր առել եւ այլն։ Մետալալոմը բերել էր, միլիոններ ծախսել, 100 միլիոնավոր փող էր ծախսել, ընդհանրապես նրա համար, որ գնա այնտեղ սելֆի անի, ինքն էլ բարձրանալ, որ բանա, բարձրացել այնտեղ, նստել է սելֆի արել, մետալալոմի ֆոնի վրա։ Եթե այդ է մեզ ցույց տալու, իսկ ես շատ լուրջ կասկածներ ունեմ, որ ինքը այդ մետալալոմի մակարդակից այնքան չի բարձրացել իր կառավարման արվեստը, հետևաբար չգիտեմ ինչքան իմաստ ունի, ամեն դեպքում կմտածենք, միգուցե արժի մի հատ գնալ տեսնել, թե ինչ է ինքը ցույց տալիս։ Մենք նաև տեղեկացանք, որ առաջին նախագահը հարցազրույց, հետո կարելի է որ գնանք այնտեղ նայելու, ինքը չի գա մեր ֆոնի սելֆի անելու։ Մի փոքր կարելի է, եթե դուք տեղյակ եք ճակատներ բացել, թե ինչ թեմաների է անդրադարձել առաջին նախագահը։ Որ ինչի մասին է խոսքը։ Հարցազրույց է տվել, որը հրապարակվելու է ներողություն վաղը ժամը 9-ին, ուզում ենք հասկանալ ինչի Նախագահ Պետրոսյանը հարցազրույց է տվել։ Չէ։ Հա, չեմ ասում ինչի։ Չէ։ Հա, լավ, ներողություն ընդունվերի պայքի համար։ Հա, ոչինչ։ Անկալել։ Չէ, ինձ հետաքրքիր նորություններ։ Լավ, հաջողություն։